Բարևձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Նիկոլ Փաշինյանը, Զվիցերը Հայբարտան Սերմակեսի եւ Քրիստիան Քելիջի հիմնած կարիքոր ծառանի փացման։ Զոհրաբ Մնացականյանը հանդիպել է Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքար դողարի դեղեկալ Ուես Միչելի հետ։ Ֆրանսիայի մեջ ցույցերը կշարունակվին։ Հալեբի մեջ ավարտված է չրազդման գանի արտիականացումը։ Աֆրինի մեջ հազարամյա պատմություն ունեցող եկեղեցի բադերը բայց ցուցադրեն։ Դենդեսական ճգնաժամ, թե անգում։ Էվերեստը հաղթահարած հայացքի լեռնագնացը կպատրաստվի նոր նվաճումներու։ Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ Գյումրիի մեջ փաստվեցավ Սաստեքս տեքստիլ գործարանը։ Գործարանը հիմնած է Զվիցերը հայ գործարար և փարերար Ֆրանկ Մուլերի ընկերության հիմնադիր Վարդան Սերմակեսի և Քրիստիան Քելիջին։ Վարչապետի պաշտոնակատարը նշեց, որ մեկ շաբթվա մեջ արդեն երկրորդ գործարանի փացման կմասնակցի, որը ունի առաջինի նույն առանձնահատկությունը։ Անոնք բացվեցան սպիրկահայ մեր հայրենագիտներու ներդրումներով։ Հիմա անոնք առաջին փուլով կսկսին աշխատագիտներու վերաբադրաստման գործընթացը, որպեսզի լիարժեք անցնեն ամբողջական աշխատանքի։ Սա կհամապատասխանե դնդեսական հեղափոխության մեր պատկերացումներուն, երբ մարդիկ, ովքեր որևէ կապ չունեն քաղաքականության հետ, իրենց վրա կվերցնեն պատասխանատվություն և գնեն իրենց քայլը։ Այդ քայլը անելով բանջարեր կդառնան կառավարութենեն, որ իրենց համար նպաստավոր պայմանները ստեղծվին ըսավան։ Տեք դեմպերի 6-ին Միլանի մեջ ընթացող ԵԱՀԳ-ի 25-րդ նախարարական համաժողովի շրջանակներեն ներս տեղի ունեցավ Հայաստանի արտաքին գործոց նախարարի պաշտոնակատար Զոհրաբ Մնացականյանի հանդիպումը Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքար դուղարի դեղեկալ Ուես Միչելի հետ։ Արտաքին գործոց նախարարութենեն գահայտնեն, որ կողմերը անդրադարձան երկկողմ օրակարգի շարքման հարցերուն, ընդգծելով քաղաքական երկխոսության առավել աշխուժացման ուղղությամբ գործնական քայլեր ձեռնարկելու պատրաստակամությունը։ Զրուցակիցները միտքեր փոխանակեցին արևդրադնդեսական համագործակցության հետագա խորացման շուրջ, այս առումով կարևորելով Հայաստան, Ամերիկա Միացյալ Նահանգներ միջկառավարական հանձնաժողովի աշխատանքները։ Նախարարի պաշտոնակատար Մնացականյանը նշեց, որ Հայաստանի կառավարության գերակայություններեն է նաև զարգացման օրակարգի առաջմղումը, որու հիմնասիներեն են իթիվս այլոց բարձր տեխնոլոգիաներու ստեղծարար գրթության և նորարության ոլորտները, այս առումով կարևորելով Ամերիկա Միացյալ Նահանգներու գործընկերներուն հետ փոխգործակցության հետագա խորացումը, անդրադառնալով Ղարաբաղյան հիմնահարցի քաղաքակարգավորման գործընթացին շուրջ հայկական կողմի մոտեցումներուն, Զորապ Մնացականյանը վերահաստատեց Հայաստանի հանձնարարությունը ԵԱՀԳ Մինսկի համանախագահության շրջանակներեն ներս Ղարաբաղյան հիմնահարցի բացառապես խաղաղանկուցալուծման, կարևորելով Ամերիկա Միացյալ Նահանգներու ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահ Մույս Երգիրներու Ֆրանսիայի և Ռուսաստանի հետ միասին գործադրվող չանկերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքակարգավորման ուղղությամբ։ Զրուցակիցները միտքեր փոխանակեցին միջազգային և դարաշրջանային օրակարգի փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող շարք մահարցերու շուրջ։ Արմադականները կփորձեն տեղին պատշգամբորներու միջոցով Ֆրանսիայի մեջ դաբալել իշխանությունը։ Լո Փարիզյան թերթի հրապարակած հարցազրույցին այս կարծիքը հայտնած է Ֆրանսիայի կառավարության պաշտոնական ներկայացուցիչ Բենժամեն Քրիվոն։ Մեկնաբանելով դեկտեմբերի 8-ին Ելիսեյան, Բալադեն, Ոչերու նախատեսված փոխակիցը, Քրիվոնը ասաց է քաղաքականացված և արմադական դարերը կփորձեն օգտագործել շարժումը։ Անոնք կցանկանան դաբալել իշխանությունը։ Կառավարության ներկայացուցիչը անհանգստություն է հայտնել այն փանիգաբակցությամբ, որ ցույցերի ժամանակ կարող է հրազեն բաժանվել։ Քրիվոն խորհուրդ է տվել չմասնակցել Փարիզում կայանալիք շաբաթօրյա փողոքներին։ Սա այն խորհուրդն է, որը ես ցանկանում եմ տալ, ասել անա, ընդգծելով, որ փողոքներու ժամանակ հարցագումներուն համաչափ և վճռական պատասխան կդրվի, իսկ արդեն այսօր Փարիզի մեջ տեղի ունենա ավագ դպրոցի աշակերտներու փողոքի ակցիա, որում մասնակցում են մի քանի 100 երիտասարդներ և աղջիկներ։ Նախագահ Էմանուել Մակրոնը հաջորդ շաբաթ հանդեսկուքը երկրի իրադրության վերաբերյալ հայտարարությամբ, թեք դեմպերի 7-ին այս մասին հայտնած է Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահ Ռիշար Ֆերանը։ Ինչպես հայտնած է Ֆրանսիայի վարչապետ Էդուարդ Ֆիլիպը, իրավաբահ մարմիններու շուրջ 89,000 աշխատագիտներ շաբաթ օր կմոբիլիզացվեն Ֆրանսիայի մեջ, այդ թվին 8,000-ը Փարիզի մեջ թեղին պաշտոնավորներու ցույցերի ընթացքին կարգի պահպանման համար։ Սուրիայի Հալեբ քաղաքը խմելու ջրով ապահովող չրազդման գայանի արդիականացման աշխատանքները ավարտված են, այդ մասին լրագրողներուն հայտնած է գայանի պետ Քեֆահ Լաբաբիդին։ Մի քանի դարի այստեղ տնօրինած զինյալները ավիրել են ենթակառուցվածքը։ Վերջին դարում մենք գործնականում վերստին կառուցեցինք Հալեբի չրազդիչ գայանի շենքը և ավարտեցինք արդիականացումը, նշած է Լաբաբիդին։ Չրազդման գայանը մաքուր խմելու ջուր է մատակարարում ամբողջ քաղաքին։ Ամեն օր 450,000 խորանարդ մետր ջուր է անցնում զտման կառուցվածքներով, ջուր, որը ստացվում է Եփրատքեդից, հաղորդել է Ռիանովոստին։ Աֆրինի մեջ հազարամյա դարվա պատմություն ունեցող Ազինի եկեղեցի բադերը բայց է ցուցած են, կդեղեկացնե Հուրիեթը։
Բայթունի հետևանքով վանական համալիրի որոշմունքերը փակված են։ Աֆրինի համալսարանի հնագիտության բաժնի վարիչ պրոֆեսոր Ումիթ Էմրախքուրը նշած է, որ իրականացված աշխատանքներու արդյունքին բարձ է դարձել, որ բադերը բայթունագիծով են բայթեցվել։ Բայթունները որոշ կարույցներով վնաս են հասցուցած։ Աֆրինի թանգարանի դորորեն Մևլութ Ույումեզը նշած է, որ պատմական կարույցներու պահպանման համար քայլեր գցեն արգվին, անգամ տրոնների օգնությամբ են գիշերը վերահսկում տարածքը։ Իսանյայի քաղաքապետն իր հերթին նշած է, որ այստեղ շատ կարևոր եկեղեցիներ թագավորական քերեզման անդուներ կան, չնայած ցերն արգված բոլոր քայլերուն, Այազինի եկեղեցվով և մնացած այլ պատմական կառույցներու տարածքին ավերվագածություններ կան։ Պրոֆեսոր Ֆուադ Էրջանի գարձիկով Թուրքիայի մեջ հասունացած դանդեսական ճգնաժամը գտանե դանդեսական անկման գայտնե gazetekarinja.com-ը։ Պրոֆեսոր Ֆուադ Էրջանը անդրադառնալով Թուրքիայի մեջ շարունակվող դանդեսական ճգնաժամին նշած է, որ չկա Թուրքիան եկող ճգնաժամ, այդ իսկ պատճառով նախարարները կենտրոնացած են դանդեսական կամ քաղաքական ճգնաժամի վրա։ Եթե ավելի խորանայինք, այս ճգնաժամը շատ խորն է և գսկացնե բոլոր ոլորտներուն, նշած է ան։ Թուրքիայի մեջ ներկայումս շարունակվող ճգնաժամը, որը իր ազդեցությունը գտողնի բոլոր ոլորտներում, պրոֆեսոր Էրջանը բնութագրում է որպես քայքայում։ Էրջանի գարձիկով ճգնաժամի գանխարկելու ճնշման մեխանիզմները ցույց են տալիս, որ պետության մանրևլու ուժը նվազած է։ Արդատությունը արգա ճգնաժամերու պատասխանատուն քաղաքական իշխանությունն է։ Անլուծելի իրավիճակներու ավելացմամբ քաղաքական իշխանությունը հանդես կուկա նոր ճնշման մեխանիզմներով, նշած է ան։ Լեռնագնաց Վազորդ Արախաչադուրյանը ծնունդով լիբանանցի է, այնտեղ երբ սկսվեց քաղաքացիական պատերազմը, ընտանիքը որոշեց տեղափոխվել Ֆրանսիա։ Արմեն Պրեսի հետ զրույցի ժամանակ Արախաչադուրյանը գտածմե, որ փնակություն հաստատեց Մարսելի մեջ։ Դարիներ անց Արանգ սկսեց սպաղվել ոսկերչությամբ, որը շուտով գտարնա իր հիմնական կորձունեությունը։ Երբ 40 տարեկան է, մի անգամ լիբանանեն մդերիմ ընկերս ինձ հրավիրեց մասնակցելու մարաթոնյան վազքի։ Առաջարկը հավանեցի և ես սկսեցի ակտիվորեն մարզվել։ Նախապատրաստական ընթացիկ մարաթոնյան վազքեն հետո ոգևորված որոշեցի ակտիվ մարզվել շարունակելը։ Որոշ ժամանակ անց, երբ արդեն Ֆրանսիայի եւս մեկ մրցման մասնակցելու առաջարկ ստացա, մարզումներս բարձր մակարդակով բահելու համար որոշեցի բարձանալ Մոնպլանդերը, որի բարձրությունը գահասնի 4810 մետրի։ Երբ արևածակը վայելեցի, շատ դպավորվեցա, շատ ոգևորիչ էր։ Այդ խթան դարձավ, որ կշարունակեմ լեռնագնացությունը, գտածմե Արախաչադրյանը։ Նա հետաքայում բարձացավ Կիլիմանջարո լերը, Արարատը, որը ըստ Արայի շատ հուզիչ էր։ Էվերեստի կակատի ճանապարհը դժվար է եղել, խմբի անդամների շատերը նույնիսկ սկսեցան հրաժարվել։ Բավական դպավորիչ եղավ վերջին օրը, կակատին հասած են Կարավոտյան 8848 մետր բարձրությունը հաղթահարված էր, շատ հուզիչ էր, շատ դարօրինակ զգացողություններ էին ասավ ան։ Էվերեստը բարձանալու Արախաչադրյանը նամակը գրեց Թուրքիայի նախագահին գոչնելով արիերեսպի պատմությանը և ճանչնալ հայրութեմ ցեղասպանությունը։ Նամակը դեղ հասցնելու համար հանդես եկավ նոր նախաձեռնությամբ՝ խաղաղության վազք Մարսելեն Երևան։ Այն մեկնարկած է այս տարի ապրիլին Մարսելեն և ավարտված է հուլիսին Երևանի մեջ։ Մարաթոնի ընթացքին անցած է 8 երկիր, 150 քաղաք և հաղթահարած է մոտ 5000 կիլոմետր տարածություն։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք վանասկակրական երգի ու բարի համույթ։ Տեսահոլովական ողջական դարձերակ ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության Բաշխունական Գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։